Սցենարիստ Դիանա Գրիգորյան Instagram-ի էջում մայրիկի Ալլա Գրիգորյանի հետ լուսանկար էր հարաբերակել շնորհավորելով մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ։ Մեծանալու զուգընթաց մեծանում է նաև ապրելու ցանկությունը։ Այո, մեծանում ենք, որովհետև ապրելու համար մեծանալ է պետք։ Բայց մայր ասելով աչքերիս մանկություն է իջնում։ Մանկության անբացատրելի քաղցրություն եմ զգում, երբ մայրս կողքիս է դիազրական զգացողություն եմ ապրում, երբ տուն մտնելով առնում եմ մորս եփած ճաշի հոտը։ Մարության օրն ամեն օր է, ամեն ժամ ու վայրկյան։ Երկրից վրա գոյություն ունեցող բոլոր բառերն ու լեզուները չեն կարող նկարագրել, թե ով է մայրը։ Այո, որքան մեծանում եմ, այնքան մեծանում է ցանկությունս մորս ներկայությունը կողքից վայելելու։ Գնահատեք ձեր մայրերին, միշտ և ամեն հարցում։ Ամեն իրավիճակում բռնեք նրա ձեռքը, այն ձեռքը, որը միշտ պատրաստ է ձեզ օգնել։ Մամ ուզում եմ, որ միշտ խստաբարո հայացքով նայես ինձ, իսկ ես փոքր երեխայպես հակադարձ եմ, սրտիս խորքում շատ լավ գիտակցելով, որ ճիշտ ես։ Երանի ինձ, որ ունեմ քեզ, մայրեր, ապրեք շատ երկար ու առողջ։ Դա մեզ բավարար է այս փոթորկոտ կյանքում խաղաղ լինելու համար։ Շնորհավոր 7